Parev te sirili hayırnagitsner, aysorvan nyutus gveraperi, im zrakirneres, hayeren lezvi veraperia. Deagutyunneren, skasink. Arachun gorzuneytunu vor Hayastan skasadzen, kunenaler tbrots meranunin, yev harmarvetsav Ավանի 87-րդ դպրոցը գոչել մեր անունով Հակոբ և Լուդովիկա Այնթաբլյան միջնակարգ դպրոց։ Իմ նպատակը սան էր, որ Հայաստանի դպրոցականները պետք է նաև գիտնան արեմտահայերեն, արեմտահայ քրականություն, սփյուռքի պատմություն և իրենց քրապարը պետք է ավելի ուժեղնա։ Ուրեմն բրդության գիտության մարզախաղի և մշակույթի նախարարության հետ մի քանի հանդիպումներ ունեցանք և հաջողեցուցին ծրագիրը։ Դպրոցը հիմա 985 աշակերտ ունինք, անցյալ տարի ավելցուցի թիվանագիտություն և արհեստական բանականություն, որպեսի մեր դպրոցը հառաջաթե մլա Հայաստանի մեջ, միջնակարգ դպրոց չգա Հայաստանի մեջ, ուր թիվանագիտություն և արհեստական բանականություն գուսուցանվի։ Հաջորդ նյութը ան էր, որ ուզեցի, որ հայերեն պարամթերքը մակրակործվի Հայաստանի մեջ։ Արդեն մոտավորես 10 տարի առաջ, ավելի 1993-ին, երբ Լոս Անջելեսի նավասարդ ամսագրի, որ էր քրական, պատմական, քերակ և դեղագադվական բարբերաթերթը խմբարակական գազմի մեջ մտա և էջ ունեի ադոր մեջը, որ գոչվեր Հայոց լեզուն անաղարտ բանք։ Ուստի 1993-ին ի վեր աշխատանք տարած են, որ հայերեն լեզուն մակրազրկվի թե սփյուռքի մեջ և թե Հայաստանի մեջ։ Ուրեմն ատ հիման վրա սկսանք պատրաստել ցուցաբաստառներ զանազան հայ բանաստեղծներու, արևելահայ քրողներ և արեմտահայ քրողներունը և նույնիսկ օրդար հայակետներու քրություններու, որ գվերապերին հայերին լեզվի։ Պատրաստեցինք 7 հատ բաստարներ, 2 մետրով 3 մետր և ծրիապար պաշխեցինք դպրոցներում, որպեսի դպրոցի մուտքին բադեն գախեն և վարժվին Մուշեղ Իշխանի, Համոսահյանի, Թումանյանի, Իսահակյանի, Մեծարենցի և այլ բանաստեղծ և քրողներու քովասանքները հայերեն լեզվի վերաբերյալ և հայերեն լեզվի մակրության վերաբերյալ։ Հաջորդն քայլը աներ, իհարկե, որպես հայրենադիրություն ուզեցի, որ բոլոր դպրոցներու մեջ ունենան Հայաստանի քարտեզը։ Հայաստանի քարտեզը սելով գազկնանք Հայաստանի պատմական հողադարածքի ձավալը, Գիլիկիայեն մինչև Գուրքեդը, Սև ձովեն մինչև Արաքս քեդը։ Ուրեմն ներգրավված էր այդ քարտեզի մեջ Գուլսինյանի իրավարարվիճիրը, League of Nations-ի 162,000 քառակուսի կիլոմետրը, Մոսկվա, Անկարա,
համաձայնության, եղբայրական համաձայնության պայմանագրով դրված Գարձարդանի Տիրսուրմալուի շրջանը, ներկա Հայաստանը, Ղարաբաղը, Նախիջևանը, Արձվաշենը, Քարթվանը և նույնիսկ Չավախքը։ Ուրեմն, բոլոր աշակերտները որ դպրոց կմտնան, ազ ցուցաբաստարները կտեսնեն և Բարդաթիր է որ ատպաստարներու վրայի կրությունները, փանասությունները անքիր կամ կորցորվին և Քարդեսը, Քարդեսի մարամասնություններում դեղյակ դառնա։ Միաժամանակ մենք պրոֆեսոր Արդեմ Սարգսյանի հետ մոտավորապես 7-8 տարի առաջ հրադարակած էինք ազ Փարարանը, որպեսի օդարապանությունը վերանա, ուրեմն Փարարանին անունն է, վերնակիրը, անհարգի հաճախակի գործածվող օդար փարերու հայերեն համարժեքներու փարարան, 1800 փար է, դասական ուղղակրությամբ գրված և բոլոր դպրոցներուն հասոն կպաշխենք, պայմանավոր օրական 15 հատ փար սորվին և իրենց հայերեն խոսակցության կամ կրություններու մեջ մաքուր հայերեն փարաբաշար գործած է։ Հաջորդ կայլը այն էր, որ հիմնական լուծում դանք հայերեն լեզվի, ինչ էր հատիկան։ Ավելի քան 15 տարի ատնյութի մասին կմտած էի, մի քանի համագիրներու հետ խոսած էի և պատմավեպի մեջ հեղինակ մգար Արմեն Միքայելյան, Փարիզ հաստատված, որ նույն քաղաքից էինք, 15 տարի առաջ իր հետը հաղորդակցեցա, բայց քանի որ բժշկություն կշարունակի, ժամանակ չունենի, մոտավորապես 4 տարի առաջ հեռախոսով գավվեցա, համաձայնեցանք, որ գազմենք հանձնախումբ մհայակետները, որուն մասնագիցն է պրոֆեսոր Արդեմ Սարգսյանը, նա նույն քաղաքից էր, և Հայաստան եկա, հանդիպում ունեցա Հրաչյա Աչարյանի լեզվի ինստիտուտի, այսինքն հիմնարկի դնորենի հետ, իրեն հետ վերջը միացան 4-5 հոգի անձիկ, նյութը ներկայացուցի, որ գուզեմ արևել հայերենը և արևմտ հայերենը միավորել քրափարի հիմքի վրա և ուղղակրությունը հաստատել որպես դասական ուղղակրություն և վերացնել ապեղանական ուղղակրությունը, որովհետև շեղումն էր մեր փարերու արմատները։ Օրինակով խոսինք, լույս ապեղանական ուղղակրությամբ ույով կգրեն լյուն ու հյուն նու, այսինքն մենք քրափարի վրա հիմնված կգրենք լյուն վո հի նու, հյուն մը ավելորդ էր, երբ որ ազ ապեղանական փարին արմատը փնտրես, արմատը չկա, նման պար քողություն չունի հայերեն մեջ։ Ուստի խորեցանք, որ դասական ուղղակրությունը պետք է վերահաստատվի վերջնականապես։ Երեք անգե առաջալ հանդիպում ունեցած է Երևանի Պետական Համալսարանի լեզվի դնորենին հետ, Յուրի Ավետիսյանի հետ, անալ նույնպես նույն կապար հայտնեց, որ մենք համացային ենք դասական ուղղակրությունը հաստատել Հայաստանի մեջ, բայց քերականության չթպչինք, այսինքն մնա արևելա հայերենը, արևմտ հայերենը, Հայաստանի մեջ վերահաստատվի դասական ուղղակրությունը, որ իմ սկզբունքիս թեմ էր։
իմ նպատակը սան է, որ հայերս ուր որը լա, պետք է Հայաստանի քաղաքացին լա, եւ մենք ունենանք ազգային միասնություն, ազգային միասնության հիմքերը մեկը լեզվական միասնությունն է։ Երկու-երեք ժողովների ետքը որոշեցի կազմել հանձնախումբ, կապվեցա Երևանի մեջ հայակետներու հետ, նույնպես Լիբանանի, Փարիզեն, Վենեդիգեն եւ Լոս Անջելեսեն։ Նախնական 9 հոգի էինք, վերջի 2 հոգի հրաժարեցան, 7 հոգի մնացինք, ուրեմն աշխատանքը ասպես առաջ տարինք, ամեն ամիս հեռավար գերբով քերականության մեկ քլուխը, հոլովը կամ պայի խորնարհումը կարնեին կամ ազացումը իրարու մեջ խորտակցեինք, վիճեինք եւ համացանության գուկայինք վերջնական, այսինքն արևելա այրենը գվերցնեինք, արմդայրը գվերցնեինք, կպաղտադեինք քրապարին հետ, որ մեկ որ քրապարի մոտ է ադի գնդրեինք։ Ադ հիման վրա գազմեցինք ազ քիրկը, միասնական քրական հայերեն քերականություն, այսինքն հայերս պիտի ունենանք մեկ քրական լեզու, արևելա հայերեն, արևմտահայերեն պիտի վերածվի որպես քրական լեզու, բայց խոսակցականը կամ բանավորը կրնա շարունակվի։ Արևելի հայերինի եւ արևմտահայերինի միջև դարբերությունը 10 կամ 11 օրենք է։ Ուրեմն, ինչ որ արևելություն էր արևելի հայերենի եւ ինչ որ արևելություն էր արևմտահայերենի, անոնք բահեցինք եւ ազ քերականության քիրքի մեջ է։ Հիմնված ազ հրադարական ունեցանք համաժողովը սեպտեմբեր 20-ին Երևանի մեջ, ատ համաժողովին ձեգուցողներն էինք ես, Արմեն Միքայելյանը, եւ քանի որ մեր շատ սիրելի Սերժ Սրաբյոնյանը մահացավ, վերջի Բերութեն Արմինակ Եղիայանը առողջական հարցեր ուներ, նույնպես Մինաս Քոջոյանը Լոս Անջելեսին, հրավիրեցինք Նաիրա Դիլբարյանը, որ Երևանի Պետական Համալսարանի թասախոս է, եւ ունեցանք համաժողով 3 ժամ դեպոտյան, 1 ժամ մեկ ներկայացուցինք, 1 ժամ հարց ու փորձ, ընդհանուր գարցիկը ան է, որ տրագան է, ոմանկսին անժամանակ է, ոմանկալսին, որ ինչու համար չշարունակվի ած երկու ջուղերը, որոնց պատասխանեցի ես ստագոր եմ։ Եթե մենք ազգային միասնություն գուզենք, պետք է ունենանք մեկ լեզու, օրինակ դալով թե արաբները 25 երկիրի մեջ կապրին և 310 միլիոն են, բայց ունին մեկ քրական արաբերեն, այսինքն լեզուն ժողովուրդներում միասնականության հիմքերը մեկը, ազգը որ վերցնեն գլխավոր դարերը ժողովուրդն են, հայրենիքը եւ լեզուն, ասոնք վրա հիմնվածն է, որ ազգը միացույլ կմնա։ Ներգայիս համացանցի մեջ թրինք ազ քրքույգը եւ որոշ հայակետներու ղրգացենք, որպես հայցելով իրենց կարծիքները, թելադրությունները, քննադատությունները, մեկ երկու-երեք ամիս մի սպասենք, մինչեւ որ իրենց կարծիքները հայտնեն, եթե թրագան է
հիմնված է, ադոն կվերցնենք, եթե պետք է լափոփոխություն գնենք, այլապես ազգիրքը պիտ ներկայացնենք կրթության և մշակույթի նախարարության, որպեսզի վավերացնեն և երթա կառավարության, որպեսզի օրենքով հաստատվի և դպրոցներու և պետական կառույցներու մեջ ազ միասնական քրական հայերենը կործածվի։ Իսկ եթե նախարարությունը չպատասխանեց կամ բացասական պատասխան տվա, կսպասենք մինչև հաջորդ վարչակարգը, որպեսի մեր հիմնական նպատակը իրագործվի։ Այսինքն ազգը պիտի ունենա բացի մեկ հայրենիքին նաև մեկ լեզու և մեկ ուղղակրություն։ Հայերս տարածված ենք, աշխարհացրիվ ենք, մեկ մաս Հայաստան է, հայաստանցիները գսեն մենք լեզու ունինք, մենք քերականություն ունինք և պետություն ունինք։ Սպիրքը թող արևմտահայերեն խոսի, մինչև որ վերջնականապես անհետանա, արևելահայերենը կընդունվի, բայց իրականությունը այդպես չէ։ Արևմտահայերենի մեջ կան առավելություններ, հիմնված կրափարի վրա, ուստի այդ առավելությունները պետք է ներկրավվի հայերեն լեզվի մեջ։ Հատոր համար է, որ մենք ուզեցինք կանոնագարգել հայերեն լեզուն և ոչ թե թողնել, որ ժողովուրդը իր ուզածին պես ձևավորե քերականությունը, որ դրամապանական գլնա չլալ և հեռանա կրափարը։ Ուստի իմ հույսս և փափագսան է, որ մոտ ապագային ազ միասնական քրական հայերենի քերականությունը կսկսվի կործածվի դպրոցներու և պետական կառույցներու պես մեջ, որպեսզի հայերս թե Հայաստանի մեջ և թե Սփյուռքի մեջ ունենանք մեկ լեզու, ինչպես որ ունինք մեկ հայրենիք և մեկ ազգի զավակներն ենք։ Ազ խոսքերով գավարդեմ և գանդիպինք հաջորդ անգամ։